Բերքից Հովսեփը չի դժգոհում, նախորդ տարվա ցրտահարությունից հետո այգի սիրով է մտնում։ Ծառերի ճյուղերը մրգերից ծանրացել են։ Այս տարի փող չի խնայել, որ բերքն առատ լինի, սակայն չէր սպասում, որ մեկ ճյուղը 30 կիլոգրամ կկշռի։ Տեքսի վրա այսքան բուժանություններ ենք մենք օգտագործել ենք, ամեն ինչը մենք արել ենք, վառելանից բռնած, սնեցումից ամեն ինչից թանգ ու կրակ դրել ենք, ասենք հողը բացել ենք, մեր գումարներ դրել ենք հողի տակ, բայց մենք արդյունքի չենք հասնում։ Արաքս գյուղում 125 հեկտար դեղցի այգիներ կան, իրացման խնդրով դիմել են գործարան, այստեղ վաղահաս դեղ չեն մթերում, բայց չեն էլ մերժել։ Գոնե մենք մեր ծախսած փողներ հանենք, ես գոյ կլեմ ամենից։ Առատ, բայց մանր դեղցի տոննաները շուկայում չեն վաճառվում, մթերողները հիմնականում ուշահաս դեղց են գնում։ Մինչ հողագործները իրացման հնար են փնտրում, դեղցենների ճյուղերը կոտրվում են բերքի ծանրությունից։ Երբ որ գնում ենք քաղաք և տեսնում ենք կրպակներում պտուղ բանջարեղենի հետ գները, 100-150 դեղցը միջով 500 զարմանում ենք, հենց ստեղ ա, որ ինչ որ մի տեղ նաև գյուղացին նեղվում ա, ինչի, թող քաղաքացուն էժան հասնի բերքը, թող մեկին մեկ վաճառեն։ Տալվորիկի հողագործները պատրաստ են բերքը նաև նվիրել մի բարի գործի համար, թող մանկատներում ու ծերանոցներում ուտեն իրենց մշակած դեղցը, միայն թե իզուր չանցնի տարվա չարչարանքը։ Կարինե Վարդանյան, Էդվարդ Չախալյան, ժամը լրատվական, Արմավիր։